Այս մարդը ուղեկցում է, ուղղորդում է մարդկանց, բերում է դատավարս։ Ես էստեղ դուք հենց ստուգեցիք, որովհետև հիվանդ տղա է, կարա դուք բացատրեք։ Դա ձեր ֆունկցիա չի։ Իմ ֆունկցիան այն, բարեկամն այն, որով տղեն է։ Առավել ևս։ Սուր շուկա որտեղ պետք է։ Ոչ, դուք չեք, դա ձեր Եթե դուք Նարեկ եք անում, կարա դուք իրան բացատրեք։ Բերել եմ տեղը ցույց տամ, դաժե տեղը ինքը չգիտի, չեք հասկանում։ Հա, դա պասպորտով եկել է։ Մի րոպե, ինչ խնդիր կա։ Ես հանձնաժողովի անդամ եմ, ինչ Էս մեր տղան հիվանդ է։ Էս երիտասարդ։ Ինչ ա եղել։ Ինձ ասում է, ցույց տվեք, որտեղ պետք է ընտրեմ։ Եթե դուք հա, Նրանց բերել եք որպես օգնող։ Հա։ Բայց խնդիրը ո՞րն է։ Եթե այս մարդը Ինքը ազգակցական կապ ունի, ինքը ինչ Ինչ լսեք, Ես պատահական ես պատահական Ես պատահական լսեք, լսեք։ Ներողություն, մի հատ ասացի, որ ձեր հորեղբոր տղան է։ Այ մարդ ջան, ինչ կապ ունի։ Եկեք ժողովուրդ ջան, լսեք, լսեք։ Եկեք դուք բացատրեք այդ մարդուն, եթե մեկը կարա, բացատրեք, թող մտի ինքը։ Ես լրիվ անծանոթին կանչեմ, ինձ կարողանամ։ Իր հետ գնա, իր հետ գնա, իր հետ գնա։ Սարքեցիք, այո, դա։ Ինքը իրավունք չունի, հիմա ընդհանուր ուղղակի պատահական պետք է ներս մտնեն, անծանոթ լինի։ Ուղղակի չէ կատարվել, ներողություն, չէ, ասին չէ, հանձնաժողովի նախագահ։ 50 մետր չկա, ժողովուրդ ջան։ Տեղամասից հեռավորությունը հագցված նկարներից։ Սա Գեղակերտ գյուղն է, Քաղաքացիական պայմանագրի թեկնածուի շտաբը նախընտրական գտնվում է ընտրական տեղամասից տառացիորեն 20 մետր հեռավորության վրա, ընտրական տեղամասի դուռը, դիմաց կանգնած է ոստիկան, մեր դիտորդն է կանգնած, ես էլ հեսա պտտվում ենք, տեսնում ենք շտաբի դուռը, մենք է շտաբին ուշադրություն կդարձնենք օրվա ընթացքում, հիմա նա չի աշխատում, փակ է, բայց ուշադրություն կդարձնենք, որովհետև չի բացառվում, որ շտաբը ոչ նպատակային օգտագործվում է։ Եկեք ես ձեզ Չգիտես ում հետ ես խոսում։ Իրավունք չունեն առանց զգուշացնելու մոտել քվեախցիկ, երկուսը միասին, որպես օգնող պետք է նախապես գրանցել, տիկին ջան, պետք է նախապես գրանցել, հետո մոտել։ Խնդրում եմ գրանցել։ Բայց դա մեր կողմից չի խախտում։ Ձեր կողմից չի, ուղղակի խախտում է, որ պետք է զգուշացնել։ Հա, դե լավ, ոչինչ, եկեք հիմա ես Զգուշացնեք, ուզում եք ուղեկցեք։ Ոչինչ, դուք չեք գրանցել։ Մասնագետը մենք կօգնենք։ Մասնագետը որոշ կորոշե։ Ուրեմն կարող է ասեմ, որ մոտենում ենք մասնագետին, հետո ես ուղեկցեմ ձեզ, պետք է արդեն մոտեցեք մասնագետը Իր հայրը ընտրել է, հա, լինում ա տենց։ Հա, կլինի, կլինի։ Հա, հա, մի քիչ առաջ։ Հովակիմ Գրանդի։ 64 թիվ, բարեկամ չի, ես անծանոթ մարդ ա։ Ձեր հասցեում ա Մեր գրանցել։ հասցեում ա, ես հիմա, այո, չեմ ճանաչում, ես մարդ Ինքը ընտրել ա արդեն։ Էսի ընտրությունների հետ կապված ա, էսի ֆիքս է, էսի անծանոթ մարդ ա։ Թողի մասնակցի։ Խնդրում եմ մոտեցեք։ Եկեք ճշտեք, հիմա անցել ա։ 10 մետր չկա։ Պարտեզի մուտքի անմիջապես դիմացն է, նայեք, անմիջապես դիմացը։ Պայծառ, խնդրեմ, նայեք, այս ընտրատարածքը այսօր Արգիշտի Մեխակյանի բանը, կոպիտ խախտում, կոպտագույն խախտում։ Խնդրեմ։ Այստեղ, այս նույն ընտրատարածքի հետ կապված փակցված են բոլոր բաները, իրանց պաստառները։ Աբսոլյուտը նույն վիճակը հաջորդ մեր ընտրատարածքում, այս կուլտուրայի տունն է, մշակույթի երկու կանդիդատների բանը, բայց այդտեղ նաև երրորդը կա, որ նույնն է առաջինի հետ։ Խնդրեմ։ Էս էլ ընտրատարածքը։ Մեխակյանի բանն է, պաստառն է, սա էլ ընտրատարածքն է։ Այստեղ միջև ընտրատարածք 20 մետր չկա։ Նույն բանն է կատարվում, համարյա բոլոր թեկնածուների պաստառները կպցրած են Ասլանովկայի վրա, անմիջապես բանի դեմ դիմաց, ընտրատարածքի դեմ դիմաց։ Այստեղ 50 մետր չկա։ Չէ, չէ, տարեք, այնտեղ տեղ կա դրա համար։ Այո, սպասեք, թող քվեախցիկից դուրս գան, հետո կտանեք, կգցեք հատուկ արկղի մեջ։ Մի րոպե սպասեք, թող ընտրի։